Ռազդան հեռուստատեսության եթերում լուրերի հատուկ թողարկումն է։ Ռազդան համայնքի ղեկավարի ընտրության նախնական արդյունքները ներկայացրեց թիվ 25 ընտրատարածքային հանձնաժողովի նախագահ Արմեն Բադալյանը։ Ուրեմն Ռազդան համայնքի ղեկավարի ընտրությունների մասնակցել է 25480 ընտրող, որից 13079 ձայն տվել են Արամ Դանելյանին և 11506 մարդ Սասուն Միքայելյանին։ Կրկնում եմ, սա նախնական ընդամենը տվյալներն է, վերջնական տվյալները կլինեն ավելի ուշ, եթե բողոքներ լինեն, բողոքները ներկայացվել են հաջորդ օրվա 12-ից 18։ Պաշտոնապես ոչ մի խախտում, ոչ մի բողոք, այսինքն խախտումներին վերաբերող ոչ մի դիմում բողոքներ, ահազանգներ չկան, ընտրական հանձնաժողովում գոյություն չունեն։ Պարզապես ինտերնետով տեղեկություններ են որոշակի տարածվել և այդ տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը։ Ըստ օրենքի սահմանված կարգի, բողոքարկումների բացակայության դեպքում ընտրության վերջնական արդյունքները հանձնաժողովը կներկայացնի ժամը 14-ին, իսկ այս ժամի համար այսքանը։ Ցտեսություն։